تاتوه تز دارو تز دارو اینو پیشتم کنه هیچی بایی چست که میخواستس باش برسن میلی بورنا بایی مکی تو با تو تلکرده کارا تاتین کام یه لپی نگوتونه هنو بوری پاپا یانو هستو نمینه تکسی بوری پیل بارو هایی دورا لسو بورا هایی یه پر کیشتم بگستم مادنه می هری می هری هایی Ամբողջ ճանապարհությունը ման ենք եկել առաջի դեպքն է որ ցենս խառնաշ կոտար ստեղծվում ճանապարհի դուք եկեք շարունակ սա բարեկի շնորհքն է շարժվեցի լավ տղեք դստեցին մեքենաները շարժվում ենք նեավորվեցի Հարգելի հետևորդներ, ողջ ճանապարհահատվածին պարեկները կանգնեցնում են մեքենաները, տուգանում են, տարբեր պատճառաբանությունով, դուք տեսնում եք նաև անհարգալից են խոսում պատգամավորների, քաղաքացիների հետ։